Ջուգայրիս։ Thank you, Mr. Chair. Dear Mr. Prime Minister. Շնորհակալություն, պարոն նախագահ, հարգելի պարոն վարչապետ, իմ հարցը գրեթե նման էր կամ ամբողջովին նույնը, ինչ գործընկերս տվեց Ալդեից։ Մենք չէինք համակարգել իմիջիայլոց հարցերը, եթե կարելի է, ես շարունակեմ այդ հարցը։ Խնդրում եմ մեզ ասեք կոնկրետ ինչ ձևերով կարող է միջազգային համայնքը, հատկապես Եվրոպայի խորհուրդը, լավագույնս աջակցել Հայաստանին այս կարևորագույն գործընթացում կապված փախստականների հետ, Լեռնային Ղարաբաղից փախստականների հետ։ Եվ ավելին, ինչպես նշեցիք ձեր ելույթում, ես եթե ժամանակ ունեմ նաև խնդրեմ մանրամասնեք այն քայլերը, որոնք կարող եք ձեռնարկել, որպեսզի ավելի շատ առաջընթաց ձեռք բերվի շատ կարևոր հարցերով, ինչպիսիք են օրինակ դատական համակարգի անկախությունը, պայքարը կոռուպցիայի դեմ, իրավունքի գերակայության պաշտպանությունը և ամրապնդումը։ Շնորհակալություն, Ջորջ, հարգելի վարչապետ, ցանկանում եք պատասխանել։ This will be the Եվ սա վերջին պատասխանն է, քանի որ դժբախտաբար պետք է արդեն ավարտենք մեր առավոտյան աշխատանքը։ 3 րոպե, շատ շնորհակալություն։ Գիտեք, ժողովրդավարական բարեփոխումների ոլորտում այն, ինչ մինչև հիմա արվում է, մենք պետք է պարզապես Եվրոպայի խորհրդի հետ շարունակենք և խորացնենք մեր համագործակցությունը։ Եվ դա հաջողության պատմություն է, պարզապես նոր մարտահրավերներ են ի հայտ գալիս, և մենք պետք է այդ մարտահրավերների հետ առերեսվենք և լուծենք Հայաստանում ժողովրդավարական դարձնելու համար։ Իմիջիայլոց հարցերի մեջ կար նաև, թե Եվրոպայի խորհուրդը, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը ինչով կարող է նպաստել խաղաղության գործընթացին։ Օրինակ, լեգիտիմ բառապաշարի օգտագործումը դրա կարևորագույն բաղադրիչներից մեկն է, որովհետև այն բառապաշարը, որ օգտագործվեց և որի օգտագործումը ես դատապարտեցի, դա Հայաստանում լայնորեն ընկալվում է որպես տարածքային նկրտում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Էլի եմ ասում, խնդրում եմ բոլորիդ, Վաշինգտոնի հռչակագիրը ընդամենը մեկ էջանոց փաստաթուղթ է, մեկ էջանոց 5 կետ։ Խաղաղության համաձայնագիրն էլ հրապարակված իմիջիայլոց շատ մեծ չէ, և դա է այն լեգիտիմ և համաձայնեցված բառապաշարը, որի վրա մենք պետք է հիմնվենք և որի օգտագործումն է միայն, որ մեզ հնարավորություն կտա նորածին խաղաղությանը խնամել և հասունացնել։ Ինչ վերաբերվում է Ղարաբաղի փախստական մեր հայրենակիցներին, արդեն ասացի, մենք հույս ունենք, որ միջազգային հանրությունը ֆինանսական աջակցություն կցուցաբերի ավելի շատ նրանց բնակավորման հարցերը լուծելու համար։ Բայց Եվրոպայի խորհուրդը նույնպես կարող է աջակցել Ղարաբաղի մեր հայրենակիցներին համար տարբեր ծրագրեր իրականացնելով, այդ թվում վերամասնագիտացման, կրթության հարցերում նրանց աջակցության, և կարծում եմ, որ դա շատ կարևոր ուղղություն է, որպեսզի նրանք Հայաստանի զարգացող աշխատանքի շուկայում ավելի արագ գտնեն իրենց տեղը։ Իհարկե, Հայաստանի կառավարությունը նման ծրագրեր իրականացնում է, և իմիջիայլոց առաջիկայում մեր կառավարությունը պատրաստվում է համաժողով կամ աշխատաժողով հրավիրել, որտեղ մասնակից կլինեն Լեռնային Ղարաբաղից փախստական դարձած մեր հայրենակիցներ, և այդ աշխատաժողովի ընթացքում մենք կփորձենք անմիջապես իրենցից լսել տպավորությունները մինչև այժմ իրականացված ծրագրերի վերաբերյալ և նաև որոշակի միջնաժամկետ և երկարաժամկետ ծրագրերը համաձայնեցնել նրանց հետ կամ նրանց առավելագույնս ներառել բովանդակությանը։ Ու քանի որ վերջին պատասխանն է, վեհաժողովի հարգարժան նախագահ, հարգելի գլխավոր քարտուղար, հարգելի ներկաներ, դեսպաններ, պատգամավորներ, կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այս հնարավորության համար և իմ հարգանքների հավաստիքը Եվրոպայի խորհրդին և նրա բոլոր ինստիտուտներին, և շնորհակալ եմ Հայաստանի ժողովրդավարությանը այս ընթացքում ձեր ցուցաբերած աջակցության համար։ Շնորհակալ եմ։ Thank you, dear Prime Minister, for being with us today.